Չեք պահեր, կի երկրորդական է։ Այս կապակցությամբ ձեր թույլտվությամբ ես նի կողբացին իր խրատների մեջ, հենց կարծես հրաշալի միտք է արտահայտում, որ ասում է մեր բերանները հոտել են պաս պահելուց, լեզուները անզգամացել սաղմոսերգությունից, այսինքն աղոթելուց։ Իսկ Աստծու պահանջածը սերն ու խոնարհությունը հիմա փաստորեն ավելի բացում ենք, ինչա պետք։ Չունենք, շրթունքներով ենք սիրում Աստծուն և իզուր չարչարվում։ Այսինքն աղոթքը պետք է, պետք է նաև ինչպես որ ինքն էր ասում այդ պահ պահելը, բայց առավել եւս սրանք ինչին են հանգեցնում, սիրուն ու խոնարհությանը։ Այսինքն այս մեծ պահեցողությունը ի վերջո պիտի մեզ մի ճանապարհ է, որ հասցնում է Սուրբ Հարության խորհուրդ, այդպես է թե ոչ։ Եվ Սուրբ Հարություն նշանակում է Քրիստոսին դիմավորել։ Դեպի հաղթանակ, հաղթական հարություն։ Բոլորը 40-օրյա այս շրջանը գալիս է ավագ շաբաթ, Քրիստոսի չարչարանքները, նեղությունները, խաչելությունը, թաղումը, մատնությունը, վերջը հարությունը։ Ինչու եմ սա ասում, օրինակ հիշենք մեզ ներողություն Մովսեսի պարագան 40-նոր պահպայեց, իմիջալոց Աստվածաշնչում հստակ շեշտում է, որ նա էլ չկերավու չխմեց, շատ հաճախ ասում են Քրիստոս Աստծո որդիներ դրա համար 40-նոր պահեց, Մովսեսի պարագան էլ էր նույնը, ինչ եղավ 40-նոր հետո Աստծուն հանդիպեց անմիջապես, այսինքն այդ ինքնաքննություն այնքան մաքրվեց, որ պիտի պատրաստ դարձավ Աստծուն դիմավորելու, Քրիստոսի պարագան, 40-նոր ինքնազնությամբ հասավ նրան, որ սկսեց ամբողջ աշխարհը հեղաշրջեց և փոխեց, շատ կարևոր գործ, նույնը մեր պարագային է, այնքան պիտի մաքրվենք ու փոխվենք, որ Աստծու Սուրբ Հարությունը ընդունելուց լինենք մաքուր ու պայծառ, որ արժանապես ընդունենք, այլապես որևիցե բան եթե չփոխվի, ինչպես որ Եզնի Կողբացին ասում, անիմաստ է մեր պահպանելը, անիմաստ է նույնիսկ աղոթելը։ Այո, համլետ ցարգավակ, օրինակ ասենք այդ մեծ պահքի շրջան, եթե մեկը բամբասել է, մեկը կշտություն ունի, ասենք իր բարեկամների հետ չեն խոսում իրար հետ, կամ նեղություն ունեն իրար, ինչ պետք է լինի, մեծ պահքի միայն ուտելիք պահելով դրանով ինքը պետք է մաքրվի։ Ոչ, ինչպես որ բազմիցս շեշտեցինք, ավելի հոգևորին է ուշ դրվում պահքի ընթացքում, և հոգևորին ուշ դրվելով, այսինքն ներքուստ մենք որպես լավ մարդ, որպես փորձում ենք ամեն կերպ Քրիստոսի նմանվել, և այս պարագային եթե որևէ մեկի նույնիսկ ասում է Աստվածաշնչում, որ եթե պատարակ պիտի գնաս մատուցելու և հիշում ես, որ դու մեկի հետ մեղք ես գործել կամ մեկից նեղված ես, գնա նախ ներողություն խնդրիր, հետո եկ պատարակման, այսինքն մեր պարագային, երբ որ եկեղեցի ես գնում կամ երբ որ աղոթքի ես կանգնում կամ երբ որ օրինակ այս պարագային մեծ պասի ժամանակ քեզ պատրաստում ես Աստծուն ավելի մոտ զգալու, ավելի երկնային թագավորության ժառանգ լինելու կարողությունը ունենալու, ապա այդ պարագային պետք է նույն ձևով նմանվես Քրիստոսի, պետք է ներես բոլորին, եթե ոչ մի բան էլ չուտես, պաս ես պահում սիրելի հայորդի, և ոչ մի բան չես ուտում շատ ճիշտ ձևով, ամեն ինչը տեղին, շատ քիչ ես ուտում սակավակեր և այլն, միևնույն ժամանակ եթե մտքումդ որևէ մեկի մասին մի չարիք ես խորհում կամ որևէ մեկից նեղվեցիր, հիմա նեղվելը մարդկային է, մենք բոլորս անկատար ենք և կարող ենք նեղվել օրը ստորե, չգիտենք օրը ինչ է բերում, սակայն եթե նեղվեցիր և չես գնում և ներողություն խնդրում, ապա քո ամբողջ այդ պահված պահքը, պահեցողությունը զրո եղավ։ Շարունակենք, ուրեմն ժողովրդին խնդրենք, որ եթե կուզենան հրաձայնել պաստարի վրա մեր հեռախոսի համար գրված է, կարող են զանգել և մեզ հարցումներ անել այս հարցի վերաբերյալ կամ հոգևոր կյանքի վերաբերյալ։ Շարունակենք, ուրեմն մենք բոլորս զգացինք, որ պահքը կարևորություն ունի, անհրաժեշտ է յուրաքանչյուրիս ոչ միայն ասենք մարմինը մաքրելու, այլ նաև հոգեպես մաքրվելու, չէ՞, ամենակլխավոր այդ է, ուրեմն կնշանակե պահքը անհրաժեշտություն է, չէ՞, ինչպես մտածեցինք, լավ, հեռաձայն ունենք, եթե ունենք, կարող ենք լսել։ Համեցեք, դուք եթերում եք։ Իմ անունը Վաստուց է, ես ուզում եմ իմանամ, թե պահքի ժամանակ ինչ կարելի է ուտել և ինչ չի կարելի ուտել, առաջի հարցս, և երկրորդ, եթե մեկից նեղվել ես և մեղավորը նա է, պիտի գնաս ներողություն խնդրես, թե ոնց է, թե պիտի նեղացողը խնդրի ներողություն։ Հայկ, շնորհակալություն։ Հայկը կպատասխանի այս հարցին։ Այո, ուրիշ
Նախ երկու հարցեր տրվեցին, մենք արդեն խոսեցինք առաջինի մասին, սակայն կարելի է նաև անդրադառնալ անշուշտ։ Ուտելիքի ինչ կարելի է ուտել։ Ուտելիքի այն ինչ որ կենթանական ծագում ունի, դրանից պիտի հրաժարվեք, եւ այն ինչ որ բուսական, այսինքն կատնեղեն, մսեղեն, ձու, կարակ, պանիր, նույնիսկ ձուկ, ի տարբերություն կաթոլիկ եկեղեցու, մեր եկեղեցում ձուկն էլ չի ընդունված ուտել, շատերը կարծես չգիտեն կամ խառնում են, նույնիսկ ձուկ միայն նավակատիկին, այսինքն շաբաթ օրը մեծ պակի։ Հիմնականում ամբողջ սա եւ ընդեղեն, հիմնականում ընդեղեն։ Կարելի, բայց ես հիշում եմ, որ մենք Էջմիածը ճեմարում սովորում ենք, դուք էլ արդեն բոլորդ գիտեք, Էջմիածը ճեմարում սովորում ենք, այն ժամանակ ուտել ուտելիքի բավական հեղություն կա, խոսքս 62 թվականների մասին է, եւ ազգային վեհապարը երջանկյա հիշատակը, մեզի թույլատրություն տուց մեզ բախքին այդ պահածո ծուկներից ուտենք, բայց հիմնականի մեջ, քանի որ ձկան մեջ արյուն կա, ընդհանրապես հիմնականում այն ինչ որ կենթանական է ձու թեկուզ եւ այսինքն հիմնականը պայծողություն մենք խոսեցինք միայն ասենք ուտելիքի վերաբերյալ չէ սակայն նաեւ հենց այ հարցը կուզենանք շեշտենք որ սրանք շատ կարեւոր են իսկապես բայց եթե ասենք չեք կարողացել այդ ինչ որ բանը պահեք 1 օր 2 օր մի թողեք ձեր պահը հիմնականում կենտրոնացեք աղոթքի կամ աստվածաշնչի դերսման որովհետեւ կարևորը հոգու ինքնակնությունն է փորձեք մաքրվեք որպեսզի ինչպես ասացին Քրիստոսի հարությունը զատիկը մաքուր սրտով որ ասենք նեղացելեմ ասենք իմ բարեկամից եւ այն պետք է ինչ պիտի անեմ գնամ ներողություն խնդրեմ կամ ինչ մենք խոսեցինք Համլետը ասած այո գիտեք աստվածաշնչի բառը թարգմանությունները տարբեր են բայց հետեւյալն է բառը որ գնա եւ հաշտվիր այո եւ հաշտվել այստեղ այս պարագային կարող է երկուստեք հասկացվել մեկը միգուցե սպասում է որ դուք գնաք առաջի քայլ անեք եւ հաշտության պարագան ունենաք այսինքն դուք ձեր ձեռքը մեկնեք եւ ինքն է պիտի փոխանցի եւ կարող է ինքը զղջա որովհետեւ շատ անձինք ուղակի այդ ուժը չունեն որ իրենց սխալը ընդունեն եւ գան քեզանից ներողություն խնդրեն բայց սպասում են որ դու խոսքը բացես որպես իրանք մեղականով դա քրիստոնեական ոգին այն է որ ներողամչան ոգով մոտենաք մի սպասեք որպեսզի ասենք դիմացինը գա ինքը ներողություն խնդրի ձեզանից թեկուզ եւ օրինակ ես այդ ավետարանած թեկուզ եւ դու մեղավոր չես ինքն է մեղավոր քրիստոնեական ոգին ասում են ներիր որպեսզի ներվես գնա ներիր որպեսզի ասենք կարողանաս քու հանգիստ լինես քրիստոս հանգիստ լինի ինքը հանգիստ լինի անշուշտ պետրոս առաքյալի հարցը քանի անգամ պիտի ներեմ 7 անգամ 7 ցույց տալով որ անհաշվելի չափով այսինքն ներելով դուք ձեր մեղքերն եք քչացնում դուք աստծո կողմից շատ ավելի եք ներվում ներելուց բացի լավից որովից է մի հատ բան չեք հաջորդ զանգը վերցնենք համեցեք դուք եթերում եք բարև ձեզ ես նախ քշնորավոր եմ այս քերեսի ինչպես ասեմ ասելնեմ ինֆորմացիաներ խնդրեմ շնորհակալ եմ ներողություններ հայերենով ներողություն ես այս բոլոր խոսածները այդ կան քերեսի ծով մտի կնեմ որ այդ բոլոր խոսածները իմ մորս եւ հորս գոմեն լսած եմ այդու համար կխնդրեմ որ այս նույն այդ դրույթ որ զրուցեք որ այսօր ներելու համար Աստծո շունչ, Աստծո շունչը ծերդելու համար, Աստծո ավելի մոտենալու համար, Երանի աչքի մեկ կատնորեն, երկու անգամ, երեք անգամ, նույնսեր խոսքերը, որ աստներ հայ ժողովուրդը հասկնա, ինչս էլ է զադիկ, ինչս էլ է չորրորդեք, ինչս էլ է ներողություն խնդրել, ինչս էլ է քրիստոնյա Ալլահ, որպես հայ, դուք խոսում եք ոչ թե միայն քրիստոնյա մասին, իսկ այս մեր ավանդության մասին խոսում եք. Մենք այսպես սովորել ենք. Այո։ Մեր հայրը, մեր մայրը ճիշտ կսածներ այսօր իմ 42 45 տարեկան եմ իմ մորս եւ հորս կսածները գլստեմ որ այսօր։ Իսկ ես շնորհավոր եմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Համեցեք դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես մեկ հարցում ունեմ Պաքի վերաբերյալ կարող եմ ճանաչել։ Այո, շուտ խնդրեմ։ Դուք ասացիք, որ Պաքի համար, եթե ասենք մեծ Պաքը պահում են 40 օր, եւ հետո չստացի ստացում, որ պիտի գնան հաղորդություն ստանան, այդ Պաքը ընդունվում է։ Ահա, աշտոց, ֆինանսոս։ Շատ լավ։ Իրականում։ Նախ առաջին հերթին այնքան ադեմ, որ պատրաստակամություն ունենք բահեցողությունը եւ այդ բահեցողության նպատակը հոգեոր դաստիարակության համար է եւ մեզ պիտի պատրաստի Աստված երթալու եւ հնարավորությունը չեղավ հիմա այս բարակային բայցօրենն ամիջապես հետո հաղորդվելու հաղորդությունը միշտ ներկայություն է հաղորդություն միշտ հราวեր մնե որ ուղղված է հավատացյալին եթե այսօր չեղավ հաջորդ օրը պայմանավ սակայն ինչ որ դիտենք հավատքով է որ դիտենք այդ ամբողջը ինքը ամենուր կնա հաղորդություն առնի եթե պատրաստ է այո բայց հարցում այն էր որ եթե բահեցի ամբողջ բայցօրության շրջանին բայց հանգարց այնպես մի եղա որ
այդ ճիշտ բանին, որ պետք էր հաղորդվել, իջա հաղորդվեցա, ոչ մեկ անբադեություն, ընդհանրապես կանադեն, որ պատրաստ է հաջորդ կիրակի, հաջորդ կիրակի, հաջորդ նույնիսկ հաջորդ օրը, որ եկեցին կամ եկեցականը պատրաստականությունը պատրաստ դուք եք մեկ արсэн հաղորդությունը, եթե մարդ ամեն կիրակի հաղորդություն կառնի, կրնա առնել, ամեն օր կրնաս հաղորդություն, արա եթե պատրաստ ես, հավատքով ես, մաքրված ես, եւ դու կիրակցություն ես, որ պետք է այդ հաղորդությունը առես, որտեղ հաղորդությունը մաքրության իմաստ ունի, Քրիստոսի մարմինը եւ արյունը փրկության միջոց է. Հավգիտ, մավգիտ ուտելով կամ խաշ ուտելով, եթե պիտի կաս ամեն օր հաղորդություն առես, չեմ կարծել, որ դա պատրաստ չէ։ Երևի սա մասին էլ կարելի է ընդհանրապես մեկ խոսել, որտեվ կարևոր է։ Բայց հիմա մյուս պարագային էլ, եթե մարդ հավգիտ է ուտում եւ խաշ է ուտում, բայց անտունի իր տունն է բերում եւ իրեն պատսպարան է տալիս, նորից։ Դա հարցի մյուս կողմը։ Հաղորդյան մասին պետք է, այո։ Մենք դա արդեն համեցեք, եթերում եք։ Բարեզ։ Բարեզ։ Ես մի հարց ունեմ։ Խնդրեմ։ Ես 30 տարի աստվածաշունչը ուսումնասիրում եմ։ Ես երբևիցե այդ ձեր պասը չեմ կատարել։ Դա մեկ։ Երկրորդը, եթե քահանայա, ինչի եք ասում տեր-տեր։ Դե որ Հիսուսին աշակերտները անցնում էին, իրան հարցրեցին տեր, ինչպես անենք արքայության ասենք, ասեց, թե ինչու եք դուք տեր ասում, դուք ձեր քահանային ինչի եք տեր ասում, չէ՞ որ տերը մի հատ աստված։ Շատ ես երևի պատասխանեմ, քանի որ Տեր Հայրը ես եմ։ Այո։ Ձեզ ասեմ, որ դուք իրավունք ունեք, երբեք քահանային տեր-տեր չեն ասում։ Սա շատ կոպիտ ձևով է, տեր-տեր ասում են միայն ամենայն հայոց կաթողիկոսի դիտողի վրա։ Տեր-տեր Վազգեն առաջին, տեր-տեր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոս։ Ժամանակին խորհրդային շրջանում, որպեսզի արհամարական կեցվածք ընդունեն եկեղեցու սպասավորի նկատմամբ, այդ կոշտ վերաբերմունք հակառակ, որ դա Փարքի արժանացնելու մի ձևով կաթողիկոսի դիտողի վրա է այդ տեր-տեր անունը դրված, եւ տեր-տերին բերում էին, հավասարեցնում էին մեր փոլիսների հետ միասին, եւ եթե հիշում եք, անեկդոտները երկուսի մասին էին։ Շատ սխալ մոդացում է Տեր Հայր պետք է ասեն։ Քահանան ունի երկու իմաստ՝ ամուսնացյալ քահանա եւ ոչ ամուսնացյալ քահանա։ Ամուսնացյալ քահանան նրանք են, որ Տեր Հայրը ժողովրդի մեջ են, ոչ ամուսնացյալները, որ ասիջանները բարձանում, ասենք աբեղա վարդապետ, ծարագուն վարդապետ, եպիսկոպոս, կաթողիկոս։ Ձեր ասած իրավունք ունեք, այդ տեր-տեր բառը իրավունք չունեն օգտագործելու, որովհետեւ ես բացատրեցի, հայ եթե ավելացնելի բան։ Իմ կարծիքով տիկնոջ հարցում ուրիշ տեղ էր ուղված ավելի շուտ, որովհետեւ նախ ավելի առարկայական ուզեցի դու մնացածը բուն այդ նյութին անդրադառնա, որտեվ ասաց նախ 30 տարի աստվածաշունչն եմ ընթերցել եւ երբևիցե ձեր այդ պահքը չեմ պահել, նախ մեր այդ պահքը չի Մաշտոցը ի սկզբանե շեշտեց, որ սա Աստծո իսկ տոնորությունն է, ես է փորձեցի հավելել, որ սա առաջի պատվիրանն է եւ սա անձնապես ձեր կարծիքն է կամ ձեր ցանկությունը, կուզեք պահել, չեք ուզի պահել, ի վերջո պահքը ձեր իսկ մաքրման համար է, մանավանդ ձեր հոգեվոր մաքրման, եթե դուք ուրիշ միջոց գիտեք, Աստված ձեզ հետ, խնդրեմ դա օգտագործեք։ Ինչ վերաբերում է Տեր հասկացողության, այս վերջերս հայրաքելական եկեղեցուն կամ ընդհանրապես հին եկեղեցուն մեղադրում են այն առումով, որ մենք կարծես Աստծո դիտողները հոգևորական իր վրա է վերցել, Տերը միայն Քրիստոս է եւ ինչ եք դուք Տեր կոչվում, կամ ասենք Վարդապետը կամ ուսուցիչը, որտեղ չվեճով Մատթեոս 25-ը, կամ հայրը անկամ, այո, այդ հայրը երկնքում եւ այլն, սակայն ի վերջո նորից գալու եմ այս հարցին, 30 տարի կարդալը վստահ եմ, որ միգուցե այսինչ 10 անգամ ավել գիտեք, որտեղ ես պիտի ասեմ, ես շատ քիչ գիտեմ Աստվածաշունչը, ես Երանիթի ամբողջ կյանքս ամեն օր կարդում ու փորձեմ մի քիչ ավելացնել, որտեղ Աստծո խոսքը անսպառ է, սակայն կարդալու մեջ չի Աստվածաշունչը, ինչպես որ պիտի ասել, հասկանալու, ինչպես որ հայրերը պիտի ասեն։ Տվյալ դեպքում, երբ որ ուշադիր կարդաք Աստվածաշունչը, պիտի տեսնեք բազմաթիվ տեղեր, որտեղ որ առաքյալներին Տեր կոչվեցին կամ հակառակը, Տեր գաղափարը որպես Քրիստոս մեր մեծագույն Տերը, Տերն ինքն է եւ այստեղ ժամերգությունների եւ պատարակների մեջ, եթե մասնակցեք, պիտի տեսնեք ինչքան է շեշտվում այս գաղափարը։ Սակայն Տեր առումով մենք երբևիցե Տեր ասածը չենք նմանեցնում Քրիստոսին։ Դեռ մորան չմորանանք, որ ասենք Քրիստոսի առաքյալների շարունակությունն ենք մենք, ասենք դարերով, հիմա այսօր եթե ես Տեր Հովսեփն եմ, ես առաքյալների շարունակությունն եմ, ձեռնադրությունն եմ, օծում ունեմ, չէ՞։ Նրանք էլ ձեռնադրվեցին։